Ողջույն իմ շատ սիրելի հեռուստադիտողներ։ Armenia TV-ի եթերում Comments հաղորդաշարն է, իսկ դա նշանակում է, որ մենք այսօր կմեկնաբանենք ամեն ինչ, անգամ այն ամենը, ինչը պարզապես մեկնաբանության կարիք չունի։ Սիրելի հեռուստադիտողներ, Comments հաղորդաշարը ներկայանում է նորովի։ Մեզ մոտ այսուհետ կլինեն ինչպես արդեն ձեր կողմից սիրված, այնպես էլ նոր ու կարծում եմ հետաքրքիր էջեր։ Եվ ամենակարևորը, հաշվի առնելով, որ մեր հեռուստադիտողներից մենք ստանում ենք հսկայական քանակությամբ լուսանկարներ և տեսանյութեր, որոշեցինք, որ այսուհետ Comments հաղորդման ընթացքում ոչ միայն մեկ անգամ առադառնանք ձեր կողմից ուղարկված նյութերին, այլ մի քանի անգամ։ Այնպես որ դուք դիտում եք Comments-ը, իսկ ես սկսում եմ իմ մեկնաբանությունները։ Այ հենց նման կերպ մարդը դառնում է ձնեմարդ։ $5 հանդիպում ունեցավ ռուսական ռուբլու հետ։ Ծրագրավորողը ընդմիջման ժամին։ Ըստ հավաստի աղբյուրների ապացուցված է, որ միակ մարդը, ում համար դուք միշտ նիհար և սոված եք, դա տատիկն է։ Կոնչիտա, սկիզբը։ Հենց հիմա ասա ուրա փողերը, թե չէ կգնդակահարեմ։ Շատ հնարավոր է, որ մարդիկ առաջացել են ոչ թե կապիկից, այլ ուրիշ կենթանուց։ Ըստ հավաստի աղբյուրների ապացուցված է, որ փողը փչացնում է մարդուն։ Դրա համար լավ նայել մեր ժողովուրդը, հո զորով չի։ Ինչպիսի տեսք ունի Հուլիվերի Շպիլկան։ Մեծ մատիտով գրում են մեծատառեր։ Ամպը մոլորվել, շփոթվել էր ու շատ էր իջել։ Եթերում Comments-ն է։ Գաղտնիք չէ, որ աշխարում երբեմն տեղի են ունենում տարբեր իրադարձություններ, որոնք կամա թե ակամա ազդում են ողջ աշխարհի ապրելակերպի և տրամադրության վրա։ Այդպիսի իրադարձություններից մեկը նավթի գնի տատանումն է, երբ այն բարձրանում կամ իջնում է, աշխարհի շատ-շատ երկրներում դա միանգամից զգացվում է։ Շարունակելով այս թեման նշեմ, որ իհարկե բոլորս տեղյակ ենք, թե վերջին ժամանակաշրջանում որքան արագ տեմպերով նավթի գինը անկում ապրեց։ Եվ չնայած նրան, որ ոչ ոք չգիտի, թե իրականում ով է ազդում նավթի գնի վրա, Comments-ին հաջողվեց գտնել այդ մարդկանց անունները, ովքեր և համարվում են նավթի գնի իջեցնողը և բարձրացնողը։ Եվ այս պահին մենք էքսկլյուզիվ կերպով կհրապարակենք նրանց անունները։ Վանիսյան Ավակը, Անտոնյան Իշխանը, Պավլեն Զավենը։ Բան եք գտել, բանի հետևից եք ընկել։ Իսկ մենք շարունակում ենք։ Սիրելի հեռուստադիտողներ, ինչպես ես նշեցի ծրագրի սկզբում, մեր հաղորդաշարում ավելանում են նոր էջեր, և այս պահին ես մեծ սիրով ներկայացնում եմ մեր նոր էջերից մեկը՝ ֆիլմի չստացված կադրեր։ Ցանկացած ֆիլմ նկարահանելիս իհարկե պատահում են այնպիսի պահեր, երբ ռեժիսորի աչքից վրիպում են այսպես ասած փոքրիկ անճշտությունները, և ֆիլմը այդպես էլ հասնում է հանդիսատեսին։ Եվ մենք այսօր կանադառնանք բոլորի կողմից սիրված Կովկասի գերուհին ֆիլմին, և միասին կտեսնենք, թե ինչ չէր նկատել ֆիլմի ռեժիսորը։ Ահա գլխավոր հերոս Շուրիկը հանում է կոշիկները և մտնում քնապարկի մեջ։ Գետ ընկնելուց հետո նա կրկին կոշիկներով է։ Նինան փրկում է Շուրիկին շերտավոր մայկայով։ Այնուհետև այն կանխում է, որ չորացնի։ Իսկ երբ նրանք վերադառնում են, նրա հագին ուրիշ մայկա է։ Եվ վերջապես, Նինայի այսպես ասած ուզողը շամպայնով մտնում է սենյակ, իսկ դուրս է գալիս վերնաշապիկով, որի վրա կարմիր գինի է։ Եթերում Comments-ն է, և մենք շարունակում ենք հաղորդումը։ Ըստ հավաստի աղբյուրների ապացուցված է, որ հիմնարկությունում միակ մարդը, ով կարող է տնորենին ասել՝ «մի հատ վեր կացեք և դուրս եկեք սենյակից», հավաքարարն է։ Քուրիկ ջան, մի 100 դրամ կտաք ինձ։
հարսանիքի ժամանակ մեկ-մեկ ոչ թե ծաղկե փունջ են նետում, այլ հյուրերից մեկին։ Պապա, մի հատ կնայես, բան ունեմ ասելու։ Իսկ մենք շարունակում ենք եւ այս պահին ներկայացնում ենք տեսաշար, որը ամբողջությամբ կազմված է ձեր իսկ ուղարկած լուսանկարներից։ Սիրելի հեռուստադիտողներ, ես հիշեցնեմ, որ այս պահին ներկայացնում ենք տեսաշարի առաջին հատվածը, իսկ քիչ անց անպայման կրկին հաջորդ հատվածները կդիտենք։ Նկարը ուղարկել է Մաշա Դավթյանը։ Հլը սպասես ու տեստի ռեցեպտը գրեմ։ Նկարը ուղարկել է Հրիպսիմե Սարգսյանը, իսկ նկարում Դավիթն է Կրասնոյարսկից։ Ժորժ ջան, ես գնամ քնեմ, քունս լավ տանում է։ Նկարը ուղարկել է Հասմիկ Հովանիսյանը։ Ամեն մի տարիքում միշտ էլ տիկնիկի հետ հավեսով քնում ես։ Նկարը ուղարկել է Բելգիայում բնակվող Արթուրը։ Կարկապա լինում են նաև հեծանվորդները։ Նկարը ուղարկել է Դավիթ Աջահարյանը։ Դուշը այստեղ կդնենք, որ հանգիստ լողանամ։ Նկարը ուղարկել է Ալեքս Սապրեսյանը։ Երեխայի դեմքը, երբ սպասում են նվերին։ Նկարը ուղարկել է Անահիտ Հովանիսյանը։ Այս էլ մեր տաքսի սերվիսն է։ Նկարը ուղարկել է Անդրանիկ Հովանիսյանը Հոլանդիայից, իսկ նկարում նրա դուստրն է Դայանան։ Այ միջև կտրելը, ասենց երկարությամբ մազեր ունեի։ Նկարը ուղարկել է Անին։ Եկել եմ բաղնիկ։ Ֆինսկի են ասում, սաունա են ասում։ Նկարը ուղարկել է Անի Սիմոնյանը։ Այս աղջկան մեր մանկապարտեզից եմ բերել։ Նկարը ուղարկել է Աննա Հովանիսյանը։ Բա այսքան բանան ուտես, հաստատ սենց տեսք ունեն ասելի։ Նկարը ուղարկել է Աննա Խաչատրյանը։ Մեկ-մեկ մարդու գլուխը ու ոտքերը տարբեր տեղ են գտնվում։ Եվս մի տեսանյութ մեր հեռուստադիտողների կողմից, որը մենք անվանեցինք այսպես. քնելու ժամ։ Եթերում կոմեսն է։ Բոլորս էլ իհարկե երբեմն հանդիպում ենք տարբեր հայտարարությունների, որոնք ինքնին շատ հետաքրքիր են եւ երբեմն ծիծաղելի, եւ այս պահին ներկայացնում ենք մեր հերթական էջերից մեկը։ Տրվում է հայտարարություն։ 150 դրամ, շուտով 120 դրամ։ 4 կիլոմետր ժամ արագություն։ Փակ է, չօփեն։ Իսկ մենք շարունակում ենք եւ այս պահին ներկայացնում ենք կոմենց հաղորդաշարի աստղային էջը, որի ընթացքում ճանաչված եւ սիրված մարդիկ հայտնվում են շատ հետաքրքիր իրավիճակներում, եւ այսպես կոմենցը ներկայացնում է ճանաչված հայերը անճանաչելի իրավիճակներում էջը։ Մենք շարունակում ենք։ Ինչպես հայտնում են լրատվամիջոցները, մի շատ խիստ ծնող միշտ իր աղջկան ասում էր. «Լսի, քեզ հանկարծ մինի iPad-ով չտեսնեմ»։ Ինչպես առաջին անգամ կատարվեց սելֆին։ Թթու դրածկինը ունի իր համնու հոտը։ Հեծանվորդի մոտ տանը ամեն ինչ հիշեցնում է հեծանիվ։ Իսկ մենք շարունակում ենք եւ այս պահին ներկայացնում ենք մեր մշտական էջերից մեկը, որի ընթացքում մենք բացառապես խոսում ենք տարբեր երկրի տեսահոլովակների լուսանկարների մասին, որտեղ իմաստը մի քիչ թվում է կասկածելի, եւ այսպես ձեր սիրված էջը մեր եթերում։ Իմաստը էջը։ Thank you.
մեկ-մեկ ստացվում է այնպես, որ երկար պարելը ունենում է լուրջ հետևանքներ։ Լավ իմաստը։ Այս լուսանկարը, որը մեզ ուղարկել է Խաչիկ Հակոբյանը, նույնպես տեղ գտավ իմ մաստը էջում։ Լավ ես նշանի իմ մաստը։ Եվ վերջապես իմ մաստը էջի վերջին գլուխ գործոցը։ Լավ իմ մաստը։ Եթերում կոմենսնը և մենք շարունակում ենք հաղորդումը։ Գաղտնիք չեմ բացայտի, եթե ասեմ, որ տարվա մեջ կա մի հրաշալի տոն, որին անհամբեր սպասում են գեղեցիկ սեռի ներկայացուցիչները ու երբեմն տագնապով նաև ուժեղ սեռի ներկայացուցիչները։ Խոսքս բնականաբար կանանց տոնի մարտի 8-ի մասին է, և կոմենսը որոշակի հետազոտություն կատարելով կարողացավ պարզել, թե որոնք են մարտի 8-ի առիթով կանանց հասցեին ամենահաճախ կրկնվող արտահայտությունները։ Եվ այսպես, 5%-ի դեպքում կանայք լսում են հետևյալ արտահայտությունը. Այս փոքրիկ նվերը քեզ, սա ամենագեղեցիկ տոնն է։ 10%-ի դեպքում կանայք լսում են. Գիտես, մարտի 8-ի առիթով ես պատրաստել եմ անակնկալ։ Եվ վերջապես, 85%-ի դեպքում կանայք մարտի 8-ին լսում են հետևյալ արտահայտությունը։ Այն մարտի ինչ մարտի 8, մարտի 8 չկա, մեր ապրիլի 7-ն է։ Այ ապրիլի 7-ին մի բան կնվիրեմ։ Սիրելի հեռուստադիտողներ, իսկ այս պահին ներկայացնում ենք մեր հերթական էջերից մեկը, որի ընթացքում դուք ականատես կլինեք փոքրիկ և բավականին ծիծաղելի դեպքերի, և այսպես կոմենսը ներկայացնում է մեծ ծիծաղ մե ուրախություն էջը։ Ինչպես ասում են, չմեռանք, էս էլ տեսանք, իսկ մենք շարունակում ենք։ Ասում են, երբ երեխան հայրիկին խնդրեց պատմել մի շատ վախենալու պատմություն, հայրիկը համաձայնվեց և պատմեց իր վարկային պատմությունը։ Օթաչուն աշխատանքից հենց տուն էր գալիս, ինքնաթիռից մի անգամից մտնում էր բնակարան։ Պատահական չէ, որ ամուսնական մատանին հակնում են այն մատին, որտեղից հիվանդանոցում արյան անալիզ են վերցնում։ Ամրա գոտին գցել եմ, մնաց պրավահանեմ ու սկսեմ քշել։ Իսկ մենք շարունակում ենք, և այս պահին ներկայացնում ենք մեր մշտական էջերից մեկը, դեսից դենից։ Երբ 2014 թվականին Եվրատեսիլ մրցույթին մասնակցեց և այնուհետև հաղթեց Կոնչիտան, տարբեր երկրներում դա մարդիկ տարբեր կերպ ընկալեցին, և նման մի ընկալում մենք այս պահին կներկայացնենք ձեր ուշադրությանը։ Ասում են, որ աշխարհում գոյություն ունեն մարդիկ, որոնց մոտ չեն ուզում վերադառնալ անգամ բումերանգները։ Ձկան ծնողները շատ խոզեին։ Ծառատունկը տվեց իր արդյունքը։
Շուտ արա գնա, տնեցիկ եկան։ Ես քեզ հետո զանգ կտամ։ Իսկ մենք շարունակում ենք, եւ այս պահին, ինչպես ես խոստացել էի, կրկին ներկայացնում ենք տեսաշար, որը ամբողջությամբ կազմված է ձերից կուղարկած լուսանկարներից։ Նկարը ուղարկել է Կարեն Մովսիսյանը։ Լավ, նա նոր ակնոցներս, թե շատ փոքր է։ Նկարը ուղարկել է Rob Style-ը։ Այդ տորթը թող մի քիչ էլ մենք ուտենք, այ մարդ։ Նկարը ուղարկել է Զավեն Այվազյանը։ Դե ջուրը լցրեք, սկսեմ լողալ։ Նկարը ուղարկել է Յուրիկ Ավակյանը։ Բայց դու համոզված ես, որ թութակա։ Ոնց որ թութակ չի, հա։ Նկարը ուղարկել է Վովա Քոչարյանը։ Դևուշկա, աշտովի դելեյտես զավտրա վեչերըմս։ Նկարը ուղարկել է Վարդուհի Բահարյանը։ Տեսակ, արդեն ձեր վրա կարամ ատամ ունենամ։ Նկարը ուղարկել է Վանուշ Աղաբեկյանը։ Լսի, քեզ ասեցի հանգիստ թող ինձ, էլի կրկնեմ։ Նկարը ուղարկել է Սարգիս Պողոսյանը։ Մեծանում էր ապագա սումոիստ։ Նկարը ուղարկել է Մարինե Մաղաքյանը։ Ես փողոցը չմաքրեմ, մի հոգի չի մաքրի, սենց էլ բան կլինի։ Նկարը ուղարկել է Ռազմիկ Ռազմիկյանը։ Փաստորեն բենզինով աշխատում են ոչ միայն մեքենաները։ Նկարը ուղարկել է Քնարիկ Նազարեցյանը։ Ճաշի պատվերը չափից շատ ուշանում էր։ Նկարը ուղարկել է Սահակ Սահակյանը։ Սա էլ ես եմ, փոքր ժամանակ։ Եվ իհարկե եւս մի տեսանյութ մեր հեռուստադիտողների կողմից, որը մեզ ուղարկել է Գուրգեն Թորոյանը, իսկ տեսանյութը մենք անվանեցինք այսպես. Շատ հասկանալի զրույց։ Սիրելի հեռուստադիտողներ, ես պարզապես նշեմ, որ մենք դեռ այսօր կանրադառնանք ձեր ուղարկած լուսանկարներին, իսկ այս պահին շարժվում ենք առաջ և ներկայացնում ենք մեր հերթական էջերից մեկը, որի ընթացքում առադառնում ենք տարբեր իրադարձություններին և երևույթներին, որոնք տեսել և որոնց միջով անցել ենք շատ տարիներ առաջ։ Եվ այսպես Comments-ը ներկայացնում է տեսած մարդիկ էջը։ Մենք եղել ենք այն մարդիկ, ովքեր ունեցել են նման տեսակի գլուխ կոտրուկ, որի անունն էր 15։ Մենք եղել ենք այն մարդիկ, ովքեր հեռուստացույցի հեռակառավարման վահանակը պահել են ցելոֆանով փաթաթած։ Եթերում Comments-ն է, եւ այս պահին ներկայացնում ենք մեր հաղորդաշարի երաշտական էջը, որի ընթացքում մեր լուսանկարները երգում են։ Երգող լուսանկարների հիթ շքերթ, եւ ես մեծ սիրով ներկայացնում եմ երրորդ հորիզոնականը զբաղեցրած լուսանկարը։ Մեր հիչքերթի երկրորդ հորիզոնականը զբաղեցրեց այս լուսանկարը։ Եվ վերջապես, մեր հիթ շքերթի առաջին հորիզոնականը զբաղեցրել է այս լուսանկարը։ Լալա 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 լալա
Իսկ մենք շարունակում ենք։ Խնդիր, մի տղամարդ ամսական աշխատում է 100 000 դրամ, իսկ նրա կինը ամսական ծախսում է 400 000 դրամ։ Հիմա հարց. Արդյոք տղամարդը կռահում է ուրիշ տղամարդու գոյության մասին, թե ոչ։ Կենթանիները խաղում են գետնից բարձր։ Այս սրա համար էլ մեկ-մեկ որոշ բժիշկներին չեն հավատում։ Աղջկան փոքր ժամանակ այնքան տղաները մազերից քաշեցին, որ աղջիկը մեծացավ, բայց սովորությունը մնաց։ Իսկ մենք շարժվում ենք առաջ և այս պահին ներկայացնում ենք մեր նոր էջերից մեկը, որի ընթացքում մենք կծանոթացնենք ձեզ համաշխարհային ճանաչում ունեցող տարբեր տեսարժան վայրերի և կփորձենք կապ գտնել մեր հայկական տեսարժան վայրերի հետ։ Ծանոթացեք, համաշխարհային ճանաչում ունեցող Էյֆելյան աշտարակ գտնվում է Փարիզում։ Գալ Փարիզ և չտեսնել Էյֆելյան աշտարակը, դա նույն է, ինչ գալ Հայաստան ու չտեսնել Գառնին ու Գեղարդը։ Իմ շատ սիրելի հեռուստադիտողներ, Comments-ը մշտապես ձեզ ներկայացնում է նոր էջեր և այս պահին կրկին փոքրիկ անակնկալ։ Գաղտնիք չէ, որ հեռուստատեսությունում տարբեր հաղորդումների նկարահանման ժամանակ տեղ են ունենում անսպասելի դրվագներ, և այս պահին ձեր ուշադրության ենք ներկայացնում մեր նոր էջերից մեկը, որի ընթացքում ականատես կլինեք մեր տեղական և արտասահմանյան հաղորդումների ժամանակ պատահած տարբեր ծիծաղաշարժ դեպքերի, և այսպես եթերում է «Մենք ենք մեր հաղորդումները» էջը։ Սուրջային նայվոր շիվանաց կանգնացած, Սուրջյան շիվանաց! Հիա, չա ասեցիր, որ չը բարկամ, բատատ ջը, լլևգը, հայո գլևլովա! Պեջ են ին պանլիրը բան ուծով, բայց հիմա… Վրաժիկ, իսկ հիշում եք, օրինակ 19-րդ դարում, ինչպես… ուզում եմ հասկանալ, ժամանակակից աշխարհը… Ժամանակակից աշխարհը, այո, այո… Ասեք սա ախը, շարունակ ես… Հխնդում ենք չես տեղ, հայն դնդենք… Սկական չեր, մաջան… Պլյոնք էլ… Հավակիք ես միատ… Ոտք չդնի այն կողմ… Միրոպ է ով աճոպս… Ես… Ես… Ինչ ինձ ամուսնության առաջարկություն չի եկել… Ամբել ինչ եկելա բացի դրանից… Joined right now by Mickey the Baboon, and we're going to be, he's trying to cop the feel a little bit, but we're going to be talking a little bit about the Lodi Great Festival that is happening. All right, so I've got my trusty stopwatch, and here they come down the hill. It looks like Ruben is in the lead, and here comes Al. And this... Սիրելի հեռուստադիտողներ, իսկ այս պահին կրկին անդրադառնում ենք ձեր ուղարկած լուսանկարներին և այս անգամ լուսանկարներ առանց մեկնաբանության։ Այսօր այսքանը ձեզ հետ Comments-ներ, որի ընթացքում մենք մեկնաբանեցինք ամեն ինչ, անգամ այն ամենը, ինչը պարզապես մեկնաբանության կարիք չուներ։ Դուք շարունակեք ուղարկել ձեր լուսանկարները և տեսանյութերը մեր էլեկտրոնային փոստի հասցեին comments@armeniatv.am, և լավագույները անպայման տեղ կգտնեն Comments հաղորդաշարի ընթացքում։ Ես պարզապես ուզում եմ հիշեցնել, որ հաղորդումները մեր նաև կարող եք դիտել Facebook-յան official edge-ում Comments։ Դե իսկ այս պահին դուք շարունակում եք դիտել Armenia TV, իսկ մենք արդեն կհանդիպենք հաջորդ անգամ, արդեն նոր ու շատ հետաքրքիր Comments-ներով։